Հարկերի ունգնդիրներ, այսօր ուրախությունը և բադի ոնինք մեր մոտ հյուրընկալելու Մայր Ատոր Սուրբ Էջմիածնի ընկերային ծառայության կրասենյակի վարչական խորհրդի ադենաբեդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը, բարի եկած ձեզ սրբազան։ Ողջույն ունեմ ձեզ և շնորհակալ եմ այս առիթ հանձնելու համար։ Սրբազան, դուք կգտնվիք Հռոմ, Վատիկան և այսօրերուն մասնակցեցաք մեկ կարևոր ժողովին։ Գրնայիք մեզի ներկայացնել առիթը, ինչու այստեղ կգտնվիք։ Առիթը իմ այստեղ գտնվելու Արցախից տեղահանված մեր քույրերի և եղբայրների խնդիրն է։ Գիտեք, որ այս օրերին արևելյան եկեղեցիների վերատեսչության կողմից կաթոլիկ եկեղեցու կազմակերպեց արևելյան եկեղեցիների օգնության բարեսիրական հաստատությունների 97-րդ համագումարը և Վեհապար Հայրապետի օրհնությամբ և վերատեսչության ղեկավար կարդինալ Կլաուդի Գոջրոզի հրավերով ներկա գտնվեցի այս օրերին համագումարին և Արցախի հարցով զեկուցում ներկայացրեցի 4 հիմնական տեսանկյուններից. Քաղաքական, հարցի քաղաքական կողմը ներկայացրեցի, սոցիալական իրավիճակը Արցախից տեղահանվածների, այնուհետև հոգևոր վիճակը, հատուկ անդրադարձ կատարելով հոգևոր մշակութային ժառանգության վիճակին, ինչ վիճակում է այս պահին գտնվում և արդյոք սպառնալիք կա, որ այդ մշակութային հոգևոր ժառանգությունը չի ոչնչացվի, կա այդ սպառնալիքը, թե ոչ, հատուկ անդրադարձ ունեցա նաև այդ հարցին և ինչպես նաև հետ պատերազմյան իրավիճակին մասնավոր գնահատական տվեցի Արցախից տեղահանված մեր քույրերի և եղբայրների խնդիրներին, ինչ հոգեբանական, սոցիալական, հոգևոր կարիքներ ունեն նրանք և ինչ է արվում այսօր նրանց օգնելու համար։ Գրնայիք մեզի հագեջ գերբով ներկայացնել այս 4 կետերը, այսինքն… Անդրադարձ կատարվեց առհասարակ Արցախի հայկական լինելու խնդրին, որ հնագույն ժամանակներից Արցախում միշտ բնակվել են հայերը հազարամյակներով շարունակ և դրա մասին վկայումներ պատմական աղբյուրները, հռոմեական, հունական, անգամ ոչ միայն հայկական, այո, և որ Արցախյան մշակույթը, քաղաքակրթությունը սերտ կապի մեջ է հայկականի հետ և պարզապես խորհրդային շրջանում Արցախը դարձավ խորհրդային Ադրբեջանի մի մասը, այնուհետև հատուկ անդրադարձ կատարվեց այդ Արցախյան խնդրի ծագմանը պատերազմին արդեն 1980-ականների վերջից սկսած և մինչև 94 թվականը շարունակվող պատերազմին, պատերազմի արդյունքին, այնուհետև որ երկար ժամանակ բանակցություններ են վարվել, որպեսի հանգուցալուծման առաջնորդ են Արցախյան խնդիրը, սակայն չի հաջողվի և Ադրբեջանի կողմից որոշում կայացվեց ռազմական ճանապարհով խնդիրը լուծել, որը հանգեցրեց էթնիկ զտման, փաստացիորեն այսօր 150,000 արցախցիներ տեղահանվեցին իրենց պատմական բնորանից 2020-23 թվականի 44-օրյա պատերազմի, այնուհետև դրա շարունակություն հանդիսացող մյուս ռազմական, այսպես կոչված Ադրբեջանի կողմից այսպես կոչված ռազմական գործողությունների արդյունքում այդ հաստատումը արվեց, որ տեղի ունեցածը էթնիկ զտում էր, ՄԱԿ-ի ձևակերպմամբ հիմնված է կրոնական կամ ազգային հողի վրա դրսևորվող խտրականությանը։ Փաստ է, որ հայերը, մեր քույրերն ու եղբայրները քրիստոնյա էին և փաստ է, որ հայ էին։ Եվ այս հանգամանքները խանգարում էին ադրբեջանցիներին հայերի իրավունքները ճանաչել և որոշում կայացվեց նրանց կողմից ռազմական ճանապարհով հարցը լուծել։ Հատուկ անդրադարձ այս խնդրին և մի քանի անգամ շեշտվեց, որ տեղի ունեցած է էթնիկ զտումը և սրան պետք է գնահատական կրվի միջազգային հանրության կողմից։ Այնուհետև սոցիալական վիճակին գնահատական տվեցինք, թե ինչ ծանր պայմաններում են դուրս եկել այդ ժողովուրդը, նրանք բառացիորեն դատարկ իրենց ունեցած չունեցածը թողել են և դատարկաձեռն են դուրս եկել Արցախից, ոչինչ չունենալով։ Այդ շրջանում շատ ծանր իրավիճակ էր Հայաստանում ընդունել 120,000 արցախցիներ, արդեն 30,000-ը 44-ը պատերազմի ժամանակ էին տեղահանվել և բոլորը միասին 150,000 մարդ էր անում և դժվար էր Հայաստանի Հանրապետության համար ընդունել, չնայած պետք է ասել, որ մեր համայնքներում արժանապատվորեն
ընդունեցին մեր քույրերին եւ եղբայրներին եւ ամեն ինչ արեցին եւ այդ քրիստոնեական ոգին կարծում եմ առաջնային օրեն խոսեց մարդկանց մեջ, երբ որ իրենց տներում տեղ տվեցին Արցախի տեղահանվածներին եւ ամեն բան արեցին, որպեսզի նրանք իրենց կան հայրենիքում։ Բայց ամեն դեպքում շատ ծանր վիճակ է նրանց համար, նրանք ամեն ինչի կարիք ունեն, ճիշտ է, հնարավոր օգնությունը ցուցաբերվել է, սակայն երկարատև, երկարաժամկետ լուծումներ պահանջող խնդիրներ են դրանք, հատկապես տնավորման խնդիրը, որովհետև մեծ մասը տուն չունի, եւ այո, ճիշտ է, պետությունը հատուկ ծրագիր է անում եւ որոշակի գումար է հատկացնում, որով նրանք ի վիճակի պիտի լինեն տուն վարձելու եւ գոյատևելու, սակայն դա լուծում չէ եւ երկարատև լուծման կարիք կա, եւ հուսանք, որ այդ ուղղությամբ էլ քայլեր կձեռնարկվեն, եւ պիտի նշեմ, որ մասնավորապես հայ եկեցին շատ գործունկերպով են ներգրաված եղել եւ հետ տեղահանության խնդիրներին, եւ երբ որ Արցախը գտնում էր շրջափակման մեջ Մայրաթոր Սուրբ Պեշմիածին, ամենայն հայոց հայրապետի առաջնորդությամբ եւ օրհնությամբ աշխարհասփյուռ հայությունը լծվել էր այդ գործին, եւ այսօր է լծված այդ գործին, եւ մեր ներկայությունն էլ այստեղ դրա մասին է վկայում։ Քանի դեռ արցախցիները ունեն խնդիր, մենք պիտի աշխատենք, սակայն մեր հույսը, մեր հավատը եւ երազանքն է, որ նրանք, ինչպես նաեւ յուրաքանչյուր արցախցու, որ նրանք վերադառնան հայրենի հող եւ նրանց իրավունքները պաշտպանված լինեն, եւ միջազգային հանրությունը հասկանա, որ սա հանցագործություն է մարդկության դեմ, սա ցեղասպանության, ուղղակի 15 թվական ցեղասպանության շարունակությունն է, սակայն պիտի ասել, որ դեռևս այն գնահատականները չեն տրվել, որին իրապես արժանի է տեղի ունեցած իրադարձությունը, եւ մեծագույն ակնկալիք արցախցիների այն է, որ բոլոր կողմերից ու եւ հատկապես միջազգային հանրության կողմից, այդ թվում նաեւ եկեղեցիների կողմից տրվի քաղաքական գնահատական տեղի ունեցածին, եւ քայլեր ձեռնարկեն, որպեսզի արցախահայության, քրիստոնյա հայ ժողովրդի այս մի մասի իրավունքները նույնպես պաշտպանված լինեն սեփական հողում։ Սրբազան, դուք անշուշտ մասնակցեցաք արևելյան եկեղեցիներով վերադեսչության համաժողովին, ինչպես կգնահատեք այս մոդեցումը, վատիկանյան գարույցիմը, մոդեցումը մեր եկեղեցվո, մեր հայրենագիտներուն նկատմամբ։ Մոտեցումը շատ դրական կգնահատենք, եւ շատ ուրախ ենք, որ վերջի շրջանում, հատկապես վերջի շրջան ասելու նկատի ունենք, վերջի տասնամյակում կամ ավելի հայ կաթոլիկ եկեղեցու հարաբերությունները ջերմ ոգով են զարգանում, սա շատ ավելի, եւ մասնավորապես մեր շնորհակալությունը կուզենայինք հայտնել վերատեսչության, արևելյան եկեղեցիների վերատեսչության ղեկավարին, կարդինալ Կլաուդիո Կուջերոտին, իր ցուցաբերած քաջ եւ պիտի ասեմ խոհեմ վերաբերմունքի համար, որովհետեւ այս վերաբերմունքն է, որ թույլ է տալիս մեզ մտածել, որ Արցախի հայ քրիստոնյաները միայնակ չեն, իրենց տարապանքի, իրենց հասած աղետի առջև այլ քրիստոնյա աշխարհը եւ մասնավորապես կաթոլիկ եկեղեցին կիսում է նրանց ցավը եւ նրանց կողքին է։ Դե մենք հասկանում ենք, Վատիկանը իր քաղաքականությունը ունի, սակայն այս հարցերը զուտ քաղաքական նշանակության հարցեր չեն, սրանք նաև քրիստոնեական համերաշխության հարցեր են, սրանք արդարության հարցեր են, սրանք ճշմարտության հարցեր են։ Արցախահայության ակնկալիքը այս իմաստով պիտի ասեմ, որ արդարացված է, եւ պիտի ուզենայինք, որ եղելությանը տրվեր միշտ գնահատական, որ ինչ որ տեղի ունեցել, դա էթնիկ զտում է, որովհետև միայն տեղահանման ընթացքում 200-ից ավելի, միայն տեղահանման ընթացքում մարդիկ զոհվեցին ճանապարհին։ Էլ չեմ ասում, որ այդ ռազմական գործողությունների ժամանակ որքան զոհեր ունեցանք, եւ չեմ ասում, որ վերջի վերջո կար Մինսկի խումբ, որը զբաղվում էր այս հարցին դիվանագիտական լուծում գտնելու, խաղաղ լուծում գտնելու համար, եւ բազմիցս հայտարարում էր, որ ռազմական լուծումը դա ճանապարհ չէ, սակայն տեսնում ենք, որ ընտրվեց ուժի եւ բռնության ճանապարհը, եւ մեր ակնկալիքն է, որ նաեւ Սուրբ Աթոռի կողմից այս ամենին կտրվի գնահատական, որ սա էթնիկ զտում էր, ինչ որ տեղի ունեցավ Արցախի քրիստոնյաների հետ։ Սրբազան, ճիշտ այս օրերուն կհիշարակվի Ֆրանցիսկոս Սրբազան քահանայապետին Հայաստան այցելության 8-րդ տարեդարձը,
2016-ի 24-ին, ճիշտ 26-ը, այս օրերուն ինքը գտնվեր Հայաստան։ Դուք չեմ գիտեր, եթե հոնեիք, իսկ եթե վեապարի վեապար այրապետի օգնությամբ այդ խմբի մեջ եմ եղել, շատ դրական էր հիշատակները, ասեմ ձեզ, հատկապես երբ որ պապը արտաբերեց ցեղասպանություն բառը, ասեմ, որ դա մեծ արձագանք ունեցավ ոչ միայն Հայաստանում, ոչ միայն հայ ժողովրդի զավակների մոտ, այլև աշխարհում մեկ, ինչով էր կարևոր, որ եկեղեցին ասաց ճշմարտությունը։ Այն ժամանակ այդ քաջությունը պապը ունեցավ հայտարարելու, և այս իմաստով պատմական էր պապի հայտարարությունը, և պիտի շատ ուրախ լինեինք, որ այդ նույն ոգին այսօր էլ գործել և Արցախում տեղի ունեցածին տրվեր ճիշտ գնահատականը, որ դա էթնիկ զտում էր, և որ մենք իբրև քրիստոնյա աշխարհ պարտավոր ենք պաշտպանել յուրաքանչյուր քրիստոնյա փոքրամասնության ազատ ապրելու իրավունքները։ Շնորհակալություն սրբազան, ցեզի գմախտենք ամեն բարի, գմախտենք բարի վերադարձ նաև հայրենիք, և հաջողություններ ձեր գործունեության մեջ, առաքելության մեջ։ Շատ շնորհակալ եմ այս հրավերի համար, և շատ ուրախ եմ, որ այսպիսի արդյունք ստեղծվեց։